Կուրաշքն ամենուր ուղերձների շարք, երբ Աստծուն Տեր ես կոչում։ Կավե անոթը չի կարող որոշել, թե ինչպիսի ձև ինքը պետք է ունենա և ինչ տեսք պետք է տա իրեն բրուտը։ Չափազանց կարևոր է, որ մենք հասկանանք, որ Աստված մեզնից յուրաքանչյուրի համար իր ծրագիրն ունի, և նա չի հարմարվելու մեր կմահաճույքներին ու նախընտրություններին։ Երբեմն մենք փորձում ենք հակառակվել Աստծո կամքին ու մեր կյանքերի համար նրա նախանշած ընթացքին, այդ ամենի արդյունքում էլ հայտնվում ենք մի վայրում, որտեղ կոտրված ենք, փշրված, իսկ մեր սրտերում ասես մի աննկարագրելի դատարկություն լինի։ Սիրելի բարեկամ, Աստվածաշնչում կարդում ենք, որ Աստծո կամքը բարի է, հաճելի և կատարյալ, տես Ռոմեացիս 12-րդ գլխի 2-րդ խոսքը։ Սակայն մարդը փորձում է ինքն իր մարդկային հաշվարկներով, իմաստությամբ ու ցանկություններով կարգավորել իր կյանքը։ Այդպիսին կարող են լինել անձնական կյանքին վերաբերող որոշումները, երբ գիտես, որ դրանք Աստծո կամքին հակառակ են, բայց շատ ես ուզում, որ ստացվի քո պատկերացումը։ Կարող է լինել աշխատանքային ու ֆինանսական հարց, որի կարգավորումը փորձում ես իրականացնել Աստծո սկզբունքներին հակառակ և օգուտ կամ շահ ստանալ դրանից, կարող է նաև լինել մարդու կյանքի ցանկացած այլ ոլորտին վերաբերող խնդիր, որը մենք փորձում ենք ինքներս լուծել մեր պատկերացումներով, որոնք հակառակ են Աստծո կամքին ու նրա խոսքի սկզբունքներին։ Սակայն, ինչպես Բրուտը գիտի, թե որն է լավագույնը իր ձեռքերի շնորհիվ կերտվող կավե ամանի պարագայում, այդպես էլ Աստված գիտի մեր կյանքի լավագույն ուղին։ Նա սիրում է մեզ հայրական հոգատարությամբ ու անսահման սիրով։ Ուղղակի մենք պետք է հնազանդվենք ու հանձնվենք նրա հմուտ ձեռքերի մեջ և սպասենք ու վստահենք նրա անսահման իմաստությանը։ Ընթերցենք Երեմիայի մարգարեության 18-րդ գլխի 4-րդ խոսքից մի հատված. «Նա դարձյալ մի ուրիշ անոթ շինեց, ինչպես որ հաճելի էր Բրուտի աչքին»։ Մեր կյանքի դժվարին իրավիճակներում է, որ Աստված զորավոր գործեր է անում մեր ներսում իր ուզած անձնավորությունը կերտելու համար։ Եթե քո կյանքի որևէ ոլորտում շեղվել ես Աստծո կամքից և գնում ես քո ցանկությունների ու պատկերացումների հետևից, ապա ապաշխարիր, որքան հնարավոր է շուտ, խոստովանիր քո անհնազանդությունը և վերադարձիր հմուտ վարպետի ձեռքերի մեջ։ Նա կարող է վերականգնել քեզ և քեզնից մի հրաշալի փառքի անոթ կերտել իր արքայության համար։ Աստված Երեմիային Բրուտի տուն ուղարկեց, որպեսզի նա մարդկանց փոխանցի Աստծո կամքին հանձնվելու կարևորությունը։ Մարդիկ հաճախ Տեր Աստծուց օգնություն են խնդրում, սակայն չեն կամենում հնազանդվել Աստծո կամքին։ Անհնազանդ կավը չի կարող դիմանալ Բրուտի ճախարակի պտույտներին, այն անընդհատ փլուզվելու է և ի վերջո մի կողմ է նետվելու։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, եկ սովորենք Տեր Աստծու բարի, հաճելի և կատարյալ կամքը մեր ցանկություններից ու պատկերացումներից վերդասելը։ Եկ սովորենք նրան վստահելն ու նրա ձեռքերի մեջ հնազանդ կյանքով ապրելը։ Սա մի հրաշալի օրհնություն ու թարմություն է բերելու քո կյանքի մեջ, որից այդքան հոգնել ես։ Սակայն այն նաև քեզնից խոնարհություն, հեզություն, համարձակություն, ջանք և Աստծո ծրագրերին վստահելու հավատք է պահանջելու։ Աղոթում եմ քեզ համար, որ այսօր և այսուհետ չմերժես Սուրբ Հոգու քաղցր մղումները, որոնք նա պարբերաբար ուղարկում է քո սրտի մեջ։ Եկ վստահենք Աստծուն, եկ թույլ տանք, որ նա կերտի մեզ նորովի իր կամքի համաձայն։ Կարևորը կավե անոթի տեսքը չէ, կարևորը այն է, որ այդ անոթը Տեր Աստծու ձեռքերում ձևավորվի և ծառայի այն նպատակին, որի համար արարվել է։ Սա է իրական երջանկությունը և սա է Աստված ուզում անել քո կյանքում։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։